заболела, стала терять сознание, стала как сердце забивается. Սկզբնական շրջանում սիրտս վատանում էր, եւ մի անգամ ես կորցրեցի գիտակցությունս։ Նոպայից հետո 10-ից 12 ժամ գլուխս շատ ուժեղ ցավում է։ Ծրվոտը, ին поднимается всегда температура, и я очень часто бегаю в туалет. Вот. Սկսվում է սրտխառնոց, բարձրանում է ջերմությունս։ Մոտը սկսվում է հաճախամիզություն։ Ես ինքս բուժաշխատող եմ։ Ամբողջությամբ հետազոտվեցի եւ պարզվեց, որ անոթային դիստոնիա է ինձ մոտ։ Поставили диагноз вегетососудистая дистония с синкопальными состояниями, то есть с потерей сознания. Приехала моя тетя. Մորակույրս եկավ, բերեց սկավառակը, նայեցի եւ անմիջապես որոշեցի գալ ձեզ մոտ։ Արդեն 1.5 ամիս է խմում եմ բիոնորմալինը։ Я вот сейчас приехала, вы мне положили руку на голову, у меня больше не будет никаких приступов, у меня больше ничего не будет. Я почувствовала прилив сил и легко мне стало, мне хотелось прям, ну как говорится, горы свернуть. Принимаю я лекарства полтора месяца. Բացի այդ փոքրիկ ունեմ, որին կերակրում եմ կրծքով. Есть такая возможность кормить как можно дольше, потому что это лекарство. Երբ դուք ասացիք, որ իմ խմած բիոնորմալինը երեխային էլ է օգուտ, դրա համար էլ ես երկուսիս անունից եմ շնորհակալություն հայտնում։ Երբ ձեր ձեռքը դրեցի գլխիս, ես զգացի, որ լիովին կլավանամ։ Ну, не фотомодель. Но всё равно я ничего абсолютно не делаю, похудела уже на 5 кг. Ես առանձնապես ուրիշ ոչինչ չեմ արել եւ 5 կիլոգրամով նիհարել եմ։ Я абсолютно здоровый.